Ռուսական միջգերատեսչական պատվիրակությունից առաջին վաղ առավոտյան Երևանը ժամանել Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, կառավարությունում նրան ընդունել է Նիկոլ Փաշինյանը, նկատել այս այցը շատ կարևոր է։ Պատերազմի ընթացքում մենք մշտապես զգացել ենք Ռուսաստանի Դաշնության, Ռուսաստանի նախագահի, վարչապետի աջակցությունը, ձեր անձնական աջակցությունը։ Նիկոլ Փաշինյանը հույս է հայտնել, որ այս բարդ ժամանակներում հնարավոր կլինի խորացնել գործակցությունը Ռուսաստանի հետ անվտանգության ոլորտում, ներառյալ ռազմատեխնիկական ձևաչափով փող գործակցությունը կլինի ավելի սերտ և ավելի ռազմավարական։ Спасибо, Николай, что нашли время для того, чтобы принять нас. Սերգեյ Շոյգուն միանգամից ընդգծում է Երևանեն եկել հստակ և որոշակի առաջադրանքներով։ Մենք եկել ենք մեծ ծրագրով և հույս ունենք իրագործել այն։ Ռուսական խաղաղապահ առաքելության գլխավոր խնդիրը թույլ չտալ արյունահեղություն հայերի և ադրբեջանցիների միջև, նշում է Սերգեյ Շոյգուն և հավելում, որ պետք է քննարկել ռուս խաղաղապահների հետագա կյանքին և աշխատանքին վերաբերող հարցեր, թե ինչ է անհրաժեշտ դրա համար։ Այս ընթացքում Երևան ժամանեցին Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը, մյուս պաշտոնյաները։ Կառավարությունում նրանց ընդունելով Նիկոլ Փաշինյանն ընդգծեց բարձր գնահատում ռուսական պատվիրակության ներկայությունը։ Դա կարևոր է, որպեսզի հաղթահարենք մեր երկրում և տարածաշրջանում ստեղծված վիճակը։ Մենք ունենք քննարկման բավական մեծ օրակարգ։ Վստահ եմ կգանք շատ հարցերի լուծման, ոչ միայն ընթացիկ, այլև ռազմավարական բնույթի, որովհետև մեր տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակը փոխվել է, հաշվի առնելով հայտնի հանգամանքներն ու իրադարձությունները։ Նիկոլ Փաշինյանը նկատում է, որ հիմա պետք է նորովի դիտարկել հայ-ռուսական ռազմավարական տեսլականը մոտակա և ռազմավարական ապագայի համատեքստում։ Կան ընդհանուր հայացքներ և ծրագրեր ու այսօրվա բանակցությունների ընթացքում, ըստ Փաշինյանի, դրանք պետք է հստակեցնել։ Սերգեյ Լավրովը հայտնում է, որ այսօրվա հանդիպման օրակարգը Հայաստանի վարչապետը նախապես քննարկել է Ռուսաստանի նախագահի և վարչապետի հետ։ Մենք շահագրգռված ենք, որպեսզի դիտարկենք մեր հարաբերությունների ամբողջ համալիրը այն իրավիճակում, երբ նոյեմբերի 9-ին ձգձգվող բանակցություններից հետո ընդունվեց Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի առաջնորդների հայտարարությունը։ Ռուսաստանը վերահաստատում է աջակցությունը եղբայրական հայ ժողովրդին, ընդգծում է Լավրովն ու հավելում, որ Երևանյան բանակցությունների օրակարգում է նաև աշխատանքը, որը կիրականացնի Ռուսաստանում ստեղծված հումանիտար արձագանքման միջգերատեսչական կենտրոնը։ Այն ամբողջությամբ կաշխատի քաղաքացիների կարիքների, քաղաքացիական ենթակառուցվածքների վերականգնման ուղղությամբ։ Կդիտարկենք նաև մեր տնտեսական փոխգործակցության ընթացիկ հարցերը, էներգետիկայի ոլորտում փոխգործակցությունը, համաձայն ծրագրի, որը մեր հայ գործընկերները պատրաստել են մեզ համար։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղում թուրքական գործոնին, Սերգեյ Լավրովը շեշտել է, որ ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնը գործելու է միայն հեռավար կերպով։ Կայացել է նաև Հայաստանի վարչապետի և Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի առանձին հանդիպումը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով պետք է որոշումներ ընդունել շատ հարցերի վերաբերյալ և ամենագլխավորը պետք է ապահովել արցախցիների վերադարձն իրենց տներ։ Արդեն նկատվում է բավական լավ դինամիկա։ Բայց կան նաև հարցեր, որոնք լուծված չեն, բաց են մնում։ Հետագայում ինչպես ենք ապահովելու մի քանի շրջանների բնակիչների վերադարձի իրավունքի կիրառումը։ Ո՞վ է ապահովելու մեր հայրենակիցների անվտանգությունը, ինչպես է դա իրագործվելու։ Ռուսաստանի արտգործնախարարն ընդգծում է, որ Հայաստանը ժամանել հայ-ռուսական հարաբերությունների բոլոր ուղղությունները քննարկելու օրակարգով, բայց առաջին պլանում այն հարցերն են, որոնք առնչվում են Լեռնային Ղարաբաղում առաջացած խնդիրների լուծմանը։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը հնարավորություն է տալիս լուծել այդ հարցերը այն պայմանավորվածությունների հիման վրա, որոնք արձանագրվել էին երեք ղեկավարների ստորագրած փաստաթղթում։ Առաջին հերթին դա վերաբերում է փախստականների վերադարձին և ներկա վիճակի հումանիտար բոլոր հարցերի լուծմանը։ Ռուսական կողմը կարևորում է Երևանի բարձր գնահատականը ռուս խաղաղապահների դերին, ինչը կարևոր է անվտանգության ապահովման տեսանկյունից, որպես նրանց մանդատի գլխավոր բաղկացուցիչ։ Նաև կարևոր է մշտական աջակցության տեսանկյունից այն մարդկանց համար, ովքեր վերադառնում են, ովքեր հումանիտար օժանդակության կարիք ունեն։ Երևանում բանակցությունները համընդգրկուն էին պաշտոնական հանդիպումների ավարտին, ասում է ռուսական պատվիրակության ղեկավարը։ Մոսկվայից ժամանած ոլորտային պատասխանատուները ամեն ինչ քննարկել են իրենց հայ գործընկերների հետ, ուշադրության կենտրոնում եղել է հրադադարի եռակողմ հայտարարությունը։ Было подчёркнуто единогласно, что попытки подвергнуть сомнению это заявление. Միաձայն ընդգծվել է, որ այդ հայտարարությունը կասկածի տակ առնելու փորձերը ոչ միայն երկրի ներսում, այլև արտասահմանում անընդունելի են, և մենք նշել ենք հաստատակամությունը, որ հայտարարությունը կշարունակի գործել։ Սերգեյ Լավրովն անդրադառնում է նաև Արցախի եկեղեցիների պահպանությանը, հույս հայտնում, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն այստեղ կգործի ավելի ակտիվ, քան Սիրիայում, որտեղ ահաբեկիչների ձեռքից չփրկվեց Պալմիրիայի և Հալեպի մշակութային ժառանգությունը։ Спасибо за внимание, мы должны уже вылетать. Թրիչքից առաջ Ռուսաստանի
Հատգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը Facebook-ի իր էջում հասցնում է հրապարակել երկու լուսանկար Լավրով Փաշինյան հանդիպումից, երկրորդը վերնագրելով դրամատուրգիա։ Երևանից Մոսկվայի պատվիրակությունը մեկնել է Ադրբեջան։ Անի Ավետյան, ժամը լրատվական։